Ես արդեն 3 անգարը քայլում եմ հետևիցդ։ Քայլում եմ, որ քեզ ասեմ, որ մեր մեջ չսկսած ամեն ինչ վերջացած է։ Կներես, որ անհետացա։ Ավելի լավ տարբերակ չգտա այդ ժամանակ։ Բայց հիմա գտել եմ։ Երկար քայլել եմ հետևիցդ, որ գամ հասնեմ քեզ ու ասեմ։ Ասեմ, որ ոչինչի մի սպասիր։ Ոչինչ չի լինելու։ Շատ եմ մտածել մեր մասին։ Մենք տարբեր ենք։ Մեզ կապող ոչինչ չկա։ Ու պետք չի ամեն ինչ հասցնել այն աստիճանի, որ չկարողանանք ապրել առանց իրար։ Ինչ իմաստ ունի իրար սովորել, եթե դեռ անգամ իրար չենք էլ գրկել, եթե կարելի է ի սկզբանե ամեն ինչ չփչացնել ու չսպասել ավարտին։ Սա գիտակից որոշումս է և փոփոխության ենթակա չէ։ Գնացի, լավ մնա։